Կար ժամանակ, երբ մարդիկ անհանգստանում ու խուճապի էին մատնվում դոլարի նկատմամբ դրամի արժեզրկումից, երբ դրամն արժեզրկվում էր, շատերը վազում էին փոխանակման կետեր և փորձում իրենց դրամային միջոցները փոխարկել դոլարի։ Վերջին ամիսներին հակառակ երևույթն է տեղի ունենում, հիմա էլ մարդիկ սկսել են անհանգստանալ դրամի ամրապնդումից ու դոլարի թուլացումից։ Դա անշուշտ ունի իր պատճառները, ինչպես դրամի թուլացման պարագայում։ Հայաստանում շատ բարձր է դոլարիզացիայի մակարդակը, շատերն իրենց գումարները պահում են դոլարով, ու հիմա երբ այն արժեզրկվում է, Զրկում են նաև մարդկանց խնայողությունները։ Վերջին տվյալներով քաղաքացիների տարադրամային ավանդներն անցնում են 2 միլիարդ դոլարից։ Փոքրինչ քիչ են իրավաբանական անձանց ու ոչ ռեզիդենտների տարադրամային խնայողությունները։ Սա դեռ միայն բանկային խնայողություններն են, բայց ինչքան դոլարային խնայողություններ կան, որոնք դուրս են բանկային համակարգից, ու հիմա երբ դոլարն արժեզրկվում է, դրամով արտահայտված նվազում են նաև մարդկանց խնայողությունները։ Վերջին 2 ամսում դոլարի գինն իջել է ավելի քան 15%-ով, մարտի վերջի ապրիլի սկզբի համեմատ դոլարն էժանացել է առնվազն 80 դրամով։ Սա նշանակում է, որ դոլարային խնայողություն ունեցողները 1 դոլարի մեջ 2 ամսում այդքան կորուստ են կրել։ 10,000 դոլարի պարագայում դա համարժեք է 800,000 դրամի, ինչը լուրջ գումար է շատերի համար։ Պատկերացրեք, մարդը տարիներ շարունակ գումարներ է կուտակել տարադրամով բնակարան գնելու համար, ու երբ եկել է գործարքն իրականացնելու պահը, բախվել է նման երևույթի։ Մյուս խնդիրն այն է, որ ազգային արժույթի նկատմամբ դոլարի արժեզրկման պարագայում նվազել է նաև դրամի գնողունակությունը։ Ամրապնդումը չի բերել դրամի գնողունակության բարձրացման։ Նույն քանակությամբ դրամով հիմա անհամեմատ ավելի քիչ գնումներ կարելի է կատարել, քան 2 ամիս առաջ։ Պատճառը բարձր գնաճն է, թեև դոլարի թուլացումը նպաստավոր գործոն է ներմուծման էժանացման համար, այնուհանդերձ այդ երևույթը սպառողական շուկայում հիմնականում չի նկատվում։ Ընդհակառակը, ներմուծման գները ոչ միայն չեն իջնում, այլև շարունակում են բարձրանալ։ Դրա հետևանքով ևս տուժում են դոլարային խնայողություն ունեցողները։ Թեև խնդիրը միայն տարադրամային խնայողություններ ունեցողներին չի վերաբերում, տարադրամի նկատմամբ դրամի ամրապնդման հետևանքով տուժում են նաև այն քաղաքացիները, որոնց եկամուտների մեջ քիչ չեն տրանսֆերտների տեսքով ստացվող գումարները։ Սրանք այն երևացող հետևանքներն են, որոնք քաղաքացիներն իրենց վրա կրում են դոլարի փոխարժեքի անկման պատճառով։ Բայց դա միայն քաղաքացիներին չի վերաբերում, տուժող կողմ է նաև տնտեսությունը և առաջին հերթին տնտեսության արտահանելի հատվածը։ Եթե 2 ամիս առաջ 10,000 դոլարի ապրանք արտահանելու դեպքում տնտեսվարողը ստանում էր, ենթադրենք, 5 միլիոն դրամ, հիմա ստանում է 4.2 կամ 4.3 միլիոն դրամ։ Պարզ է, որ արտահանման ժամանակ խոսքը ոչ թե 10,000, այլ միլիոնավոր դոլարների մասին է։ Դժվար չէ հաշվել, թե այդ պարագայում ինչպիսի կորուստներ է կրում արտահանողը։ 1 միլիոն դոլարի մեջ դա կարող է հասնել 80 միլիոն դրամ։ Արտահանված ապրանքի համար ստացված տարադրամի գոնե մի մասը տնտեսվարողը փոխարկում է դրամի արտադրական և այլ ծախսեր կատարելու, աշխատավարձ ու հարկեր վճարելու համար։ Եթե արտահանված ապրանքի ինքնարժեքի ու գնի տարբերությունը 15%-ից ցածր է, արդեն արտադրողը սկսում է վնասով աշխատել, միայն ազգային արժույթի ուժեղացման և դոլարի թուլացման հետևանքով։ Գուցեև դրսում նա իր ապրանքը շարունակում է իրացնել նույն գնով, ստանում է նույնքան տարադրամ, որքան 3 կամ 4 ամիս առաջ, բայց դա արդեն բավարար չի լինի ծածկելու արտադրության ծախսերը։ Մնում է այն տարբերակը, որ արտաքին շուկաներում բարձրացնի ապրանքի իրացման գները, ինչը սակայն ստեղծում է բարդություններ մրցունակության հետ կապված։ Ահա այսպիսի խնդիրների են բախվում քաղաքացիներն ու տնտեսությունը դրամի ամրապնդման ու դոլարի արժեզրկման պատճառով։ Առայժմ ինչպես քաղաքական, այնպես էլ մոնետար իշխանությունները պատրաստ չեն կանխել ֆինանսական շուկայում ի հայտ եկած այս երևույթները։ Ճիշտ է, երկար դադարից հետո ապրիլին կենտրոնական բանկը շուկայից բավական մեծ քանակությամբ տարադրամ է գնել, բայց դա բավարար չի եղել դրամի ամրապնդումը կանգնեցնելու համար։ Պաշտոնական տվյալներով ապրիլին կենտրոնական բանկը 67 միլիոն դոլար է ներքաշել։ Այդ պահին դոլարի գինը եղել է 456 դրամ։ Դրանից հետո էլ դրամը շարունակել է արժևորվել։ Մայիսի տվյալները դեռ չեն հրապարակվել, չի բացառվում, որ այդ ամսին ևս կենտրոնական բանկը շուկայից դոլար է գնել և այսօր էլ գնում է։ Դոլարի թուլացումը լավ նախադրյալ է ավելցուկային տարադրամը հավաքելու և երկրի արտաքին պարտքն առաջանցիկ տեմպերով մարելու համար։ Սա այն հատվածն է, որը կարող է շահել արժութային շուկայում տեղի ունեցող իրավիճակից, բայց այդ ուղղությամբ քաղաքական իշխանության քայլերը նկատելի չեն։ Ինչ վերաբերում է կենտրոնական բանկի հետաքրքրություններին, ապա վերջինիս համար ազգային արժույթի ամրապնդումը միանշանակ դրական գործոն է, հատկապես արտաքին հատվածից թելադրված գնաճը մեղմելու տեսանկյունից։
Թեև դա հիմնականում գների նվազեցման չի հանգեցնում, այնուհանդերձ գործոն է գների հետագա բարձրացումներն ինչ-որ չափով կանխելու համար։ Անկախ նրանից, թե փոխարժեքի շուկայում տեղի ունեցող այս դրսևորումներից ով է տուժում կամ ով շահում, նման կտրուկ տատանումները ոչ մի պարագայում նպատակահարմար չեն, ինչպես քաղաքացիների, այնպես էլ հատկապես տնտեսության համար։ Տնտեսությունը գերադասում է ֆինանսական շուկայի կայունությունը և սովորաբար իր գործունեությունը կառուցում է դրա հիման վրա։ Նման կտրուկ դրսևորումներն աշխատային շուկայում ավելի շատ խնդիրներ են ստեղծում, քան օգուտներ տալիս։ Դա նույնքան վերաբերում է ինչպես ազգային աշխույթի թուլացմանը, այնպես էլ ամրապնդմանը։ Այնինչ վերջին շրջանում տեսնում ենք փոխարժեքների հետ կապված, անշուշտ տարբեր գործոնների հետևանք է։ Այդ գործոնների ազդեցությունը հանգեցրել է շուկայում տարադրամային միջոցների ավելցուկի, ինչն էլ նպաստել է ազգային աշխույթի ամրապնդմանը։ Հետագա զարգացումները բարդ է կանխատեսել, բայց պարզ է, որ ամերիկյան աշխույթը կորցրել է գրավչությունը և հազիվ թե այլևս կարողանա վերականգնել իր երբեմնի ունեցած դիրքերը համաշխարհային տնտեսության մեջ։